ուղղություններ, ձեզ եմ ներկայացնում երաշխիքի մեկնաբանության համալիրի ուրոլոգիական կլինիկան։ Կլինիկան ձևավորվել է համասարանական լավագույն հավանդույթների հիման վրա։ Այն բացի կլինիկական ակտիվ գործունեությունից նաև համարվում է կարթօջախ։ Կլինիկայի մասնագետները բարբերաբար մեկնում են արտերկրից լավագույն հիվանդանոցներ վերապատրաստելու նպատակով, և նրանց փորձը և հմտությունները մենք հաջողությամբ ներենք դնում ենք։ Մասնագետներից կլինիկան համալրված է նաև գրի ժամանակակից սարքավորումներով։ Հայաստանի Հանրապետությունում միջազգային հիվանդությունը բավականին տարածված է, այդ իսկ պատճառով մենք մեր կլինիկան համալրել ենք միջազգային հիվանդության բուժման համար անհրաժեշտ բոլոր սարքավորումներով, մասնավորապես հեռարկարակ շրջման սարքով, լազերային համակարգով, ինչի օգնությամբ մենք միջազգային ուղիների յուրաքանչյուր հատվածի քայլից կարողանում ենք առավելայն ազատվել։ Կլինիկայում քաղաքացիները կարող են բուժօգնություն ստանալ նաև պետպատվերի շրջանակում։ Մեր կլինիկայում գործում է շուրջ 100 հերթապահություն, և մեր համակարգացիները կարող են իրենց ուրոլոգիական խնդիրներով օրվա ցանկացած ժամի դիմել մեր հարստավորիչ մասնագետին և ստանալ անհրաժեշտ բուժօգնություն։ Հաշվի առնելով, որ կլինիկան գտնվում է մայրաքաղաքի կենտրոնում, այն բավականին հասանելի է մեր ազգաբնակությանը։ Առողջ եղեք։